Ես հավատում եմ պարոն Վանեցյանին, ինքը լուրջ թիմ ունի ու ես կարծում եմ, որ այս պայքարը ավարտվելու է հաջողությամբ։ Հասկանում եք, ես օրինակ որևէ հիմա քաղաքական ուժի ներկայացուցիչ չեմ, ես երբեք որևէ մեկի շահը չեմ սպասարկել, այդ թվում նաև հիմա։ Սա քաղաքական ուժի պայքար չի, սա քաղաքական դիվիդենդ շահելու պայքար չի, սա իշխանության պայքար չի, սա պետականափրկության պայքար է։ Այսօր զոհասեղանին դրված է Հայաստանի պետությունը, մեր պետականությունը, որը պետք է հետաքրի թե Հայաստանի ներքին բնակչությանը, թե մեր հարգարժան սփյուռքահայերին։ Դրա համար էլ ես ինքս կոչ եմ անում բոլորին միանալ, այո, Նիկոլ Փաշինյանին պետք է վռնդել իշխանությունից, որովհետև նա լրիվ ձախողել է պետական կառավարման գործընթացը, և այսօր ինքն էլ չգիտի ինչով է զբաղված, և որ մտնում է նիստի, հելում կայնում են ոտի վրա, թե ինչի համար են կայնում, դա էլ չեմ հասկանում, դրանք էլ ոչ մեկ չգիտեն ինչով են զբաղված։ Հայաստանում դուք տեսեք, երկրի սահմանադրության առաջին հոդված ասում է, Հայաստանի Հանրապետությունը սոցիալական, ժողովրդավարական, ինքնիշխան պետություն է, չէ՞։ Որ մի բաննա սոցիալական մասն ապահովված, ժողովրդավարական մասն ապահովված, այսօր որ համայնքում ուրիշ տեխնացու է հաղթում, վեգալում քրեական գործ են հարուցում, տանում պատժում են, որ համայնքում է այսօր Նիկոլ Փաշինյանը հանդարտություն ապահովել, թողել որ իսկապես ժողովրդի ձայնը հասնի իր նպատակին, բայց չէ՞ որ սահմանադրության երկրորդ հոդվածն ասում է, որ իշխանությունը ժողովրդին է պատկանում, բայց ժողովուրդը գնացել տեխնացու է ընտրել, խես այդ մարդկանց կալանավորում իրավական անվտանգության տեսանկյունից, երեկվա կադրերը հենց այն կարմիր գլխարկավորն, ես իրենց կարմիր գլխարկ եմ անվանում, ուր են, ասենք մարդը գալիս է ազատ, անզեն, խաղաղ հավաքի վեգանում տանում են ծեծելով, սա էս է իրավական պետություն, այսինքն մենք իրավական պետություն չունենք, ինքնիշխանության մասին էլ խոսալու բան չկա, որովհետև մեր սահմաններում այսօր վխտում են ադրբեջանցի շունշանգյալները, կներեք մի քիչ ժողովրդական լեզվով արտահայտվելու համար, այս մարդուն պետք չի, ինքը կարևոր իր պաշտոնին լինի, ինքը կարևորը իր առանձնատանը նստի իր համար ուտի խմի, ծառայողական մեքենաներն է սպասարկեն, ինքն էլ էլի 30 ավտո, ուրեմն այնքան անամոթ է Նիկոլ Փաշինը, որ հեծանիվա իբր քշում, հետևից 100-ը պատավա բան ախրանա, արա որ դու հեծանիվով ֆռացող տղա ես, որ գլուխ էր գովում, ասում էր ես որ եկա իշխանության, ես հեծանիվով եմ մանգալ, բա որ հեծանիվ ես քշում, հետևիցդ այդքան ախրանան ի՞նչ գործ ունի, հա։ Այսինքն սոցիալական պետության մասին դեռ խոս չկա, որովհետև այսօր մենք սոցիալական ապահովության համակարգը լրիվ պարալիզացված, այսօր մարդկանց 70% աղքատության մեջ է, այսինքն սահմանադրության առաջին հոդվածը պետք է իրացնի ցանկացած վարչապետ, երբ որ գալիս է իշխանության, նա պետք է իրացնի սահմանադրության առաջին հոդվածը, այսինքն ապահովի սոցիալական ապահովություն, ժողովրդավարություն, իրավական պետություն, իրավական անվտանգություն և անկախություն, ինքնիշխանություն, ոչ մի բան այսօր ապահովված չի, նա ինչ գործ ունի վարչապետի պաշտոնում, ընդամենը մի քանոր առաջ, չգիտեմ ինչի ազդեցության տակ, ինքնախոստովանական չասեմ ցուցմունք, բայց հայտարարություն տվեց, որտեղ ցուցմունքը տալիս են նախաքննական մարմնին կամ դատարանին, հայտարարություն տվեց, ասեց որ ինքը ընդունում է իր մեղավորությունը եւ ներողություն խնդրեց 7000 զոհերի համար, հարգելի լրատվամիջոցներ, ձեր ցավը տանեմ, շատ պարզ բան եմ ասում, ես ինձ մի հայտնագործություն չեմ անում, այդ օրը որ պատահական ավտոյի տակ մի հատ կատուի անգնում, սաղորը քեզ վատ ես զգում, արա բա դու 7000 երեխու գլուխ ես կերե, ներողություն խնդրում ես, մի հատ էլ հելնում ես դրանից հետո կառավարության դիստ ես անում, այսինքն դու չափեք ես մարդու բարոյականության աստիճանը, դրա համար նման մարդը իրավունք չունի Սուրբ Հող ղեկավարել, Հայաստանը Սուրբ Հող է, մեկը Հայաստանը չի հանձնվելու, Արցախն էլ վերջնականապես չի հանձնվելու, ինքը հանձնվելու Արցախը չի հանձնվելու, ինքը քրեակատարողական հիմնարկումը անցկացնելու իր կյանքի վերջին տարիները Արցախն ու Հայաստանը չեն կործանվելու, ինքը հանձնվելու, եթե այս պահին որոշողի դերում ինքն է, ստորագրողի դերում, ուրեմն ասեմ ձեզ, ստեղ իրավական խնդիր կա, հանրաքվեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 4-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետի համաձայն ինչև հանրաքվե չենի Հայաստանի սահմանները չեն կարող, ինքը ոնց կարա Հայաստանից դիրքեր զիջի, այսօր դրանք հետագայում վիճակման ենթակա են, իմ ասածը դա է, հա պարզ է, այսօր ինքն է իր իշխանությունը պահելու համար բացի իր կառավարական առանձնատանից կբերես արցանել կզիջի, օպերայի շենքներ կզիջի, ամեն ինչ կանի, մենակ ինքը մնա իր պաշտոնին, բայց դրանք բոլորը, քանի որ
հակասում են սահմանադրությանը, ինքնիշխանության ինստիտուտին եւ հանրակրթվեի մասին նորից եմ կրկնում Հայաստանի Հանրապետության օրենքի իմնաշարտ հոդվածի հետագայում սրանք վիճարկվելու են իրականքած գործարքները հնարավորա լինելու սահմանադրական դատարանի միջոցով ճանաչել հակասահմանադրական եւ վերականգնել արդարությունը Պարոն Պետրոսյան, իսկ եթե դուք նշում եք, որ հնարավոր է վերականգնել, բայց եթե օրինակ Արցախի կարգավիճակի հարցում նշաձողը միջազգային հանրությանը բավարարելու համար իջեցնում ենք եւ Արցախը հայաթափում ենք, ուրեմն ի՞նչ են դա էլ անգրագետ արտահայտություն։ Նիկոլ Փաշինը փայլում է իր իրավաբանական անգրագիտությամբ, իթեւս նաեւ այլ անգրագիտությունը։ Ինչ է նշանակում նշաձող իջածնը։ Եթե քո երկրի սահմանադրության մեջ, ընդ որում նաև նույն բանը գրված է Արցախի սահմանադրության առաջին հոդվածում, որ Արցախը անկախ ինքնիշխան պետություն է։ Այսինքն եթե մի բան գրված է սահմանադրությամբ, վարչապետը ով է, որ այդ սահմանադրությամբ ամրագրված նշաձողը իջածնի։ Հա՞։ Սահմանադրությունը կարա փոխվի բացառապես հանրակրթվեի միջոցով։ Հիմնական հոդվածները այդ թվում առաջին, դա փոփոխման ենթակա չեն, առաջին, երկրորդ հոդվածները սահմանադրությամբ Այդ հոդվածները ենթակա չեն փոփոխության։ Հիմա ով է վարչապետը, կամ ով է ինչ-որ մի հատ միրպետ, կամ չգիտեմ, բան, ասենք նախարար, որ բանը վերանայի սահմանադրությամբ ամրագրված նշաձող։ Սա իրավաբանական անգրագիտություն է, բայց Նիկոլ Փաշինը այնքան է տարվել իր պաշտոնավարությունը պահպանելու մոլուցքով, որ նրան արդեն չի հետաքրքրում ինչ սահմանադրություն, ինչ բան։ Ինքը մի խնդիր ունի, միայն պահպանել իր իշխանությունը, որովհետև ինքը շալակելա քրեական օրենսգրքի ծանր հանցագործություններից մի շարքի բանը ծանրությունը բերը, եւ հիմա ինքը հասկանում է, որ օր առաջ պաշտոնից ազատվելուց հետո մի ժամ հետո իր տունը թակելու են ազգային անվտանգության աշխատողները ծառայության։ Հատ-հատ կարամ հոդվածներն ասեմ, պրոստը չեմ ուզում թե շատ հոդվածներ ասեմ, չասեմ եկի իր իրավաբանական գիտելիքներն է ցուցադրում։ Ինքը իշխանազանցություն, ինքնիրավչություն, պաշտոնական լիազորություն, հասարակ մի բան, ինքը այդ որ իրավունքով դարձավ Գերագույն հրամանատար եւ ասում է, ես եմ զորքերի ցուցում տվել, որ հետ քաշվեն։ Այն դեպքում, երբ որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության համաձայն վարչապետը Գերագույն հրամանատարը դառնում միայն այն ժամանակ, երբ որ կամ ազգային ժողովի կամ կառավարության որոշմամբ հայտարարվում է պատերազմ։ Մենք ես այդ ժամանակ պատգամավոր եմ եղել, ոչ մի պատերազմ հայտարարելու որոշում չի եղել, եւ նա եղել է ինքնահերճակ Գերագույն հրամանատար, հետեւաբար պատերազմի ամբողջ պատասխանատվությունը կրում է ինքը։ Ինքը այն բանի Պետրոսի հաղորդման ժամանակ սկզբում փորձեց ուխոտ անել, ասաց, ես գլխավոր պատասխանատուն եմ, բայց արդյոք ես եմ գլխավոր մեղավորը, բայց ես վերջերս այլևս չդիմանալով հանրային կարծիքի ճնշմանը, գուցե եւ ինչ որ մի տեղ խիղճ արտնացավ եւ ինքնախոստովանական հայտարարություն արել, որ ինքը մեղավորա բոլոր զոհերի համար։ Բայց եթե մեղավորա, ինչ անում մեր գլխավոր դատախազությունը, ինչու այսօր հիմա ես դեմ հիմա այսօր երեք մի հատ մուֆլոն, այդ մուֆլոն գիտեք, հայկական ցեղատեսակի ոչխարը գրել էր, որ ես հեսա մասնատելու եմ, մենք հելնելու ենք, մասնատենք, եթե Նիկոլի մասից գլխից մաս պակասած, իբր Նիկոլի գլխին էլ մաս կա, մաս պակաս։ Հիմա եթե ես հիմա նման հայտարարություն անեմ, հենց հիմա այստեղի կայնած ոստիկանները վազելով գալու են հետևից։ Բայց այդ ոնց է քրեական գործ չեք արուցում։ Այսինքն այս երկրում երկակի ստանդարտների մթնոլորտը պահպանվում է, ով որ Նիկոլին հաճելի ելույթ անում, անկախ նրանից քանի տարեկան է, այդ որ ասում է հներ նորեր, հենա իր ազգային ժողովի պատգամավորների կազմը նայեք, մի մասը քաղաքական բրածոներ են, որ ասենք մնումա մենակ թաղում լինի, մեռած են, թաղած չեն, այդ որը որ իրան ձեռը տալիս, դա հին չի, որը որ իրան ձեռ չի տալիս, հինա, այս է իրականությունը։ Գալու համար երևի թե հենց իշխանապահությունն է պետք անել, այս ճանապարհով։ Պետք է վռնդել իշխանությունից։ Հնարավոր է այս ճանապարհով։ Հնարավոր է այս ճանապարհով էլ այս ժողովուրդներ պետք է գալ ազգային ժողով խաղաղ առանց զենքի, ես բռնության կոչ չեմ անում, մանավանդ լինելով իրավաբան, առանց զենքի խաղաղ գալ ազգային ժողով եւ պարտադրել իր հրաժարականը։ Սա ես հավատում եմ Արթուր Վանեցյանին, դրա համար էլ այսօր ստեղ եմ։ Ուստա նորից եմ ասում, ներողություն, սա քաղաքական պայքար չի արդեն։ Սա ես ոչ պաշտոն եմ մուրում, ոմանց նման, իրանց նման, որ իրանցից շատերը կերազեին ֆայլաբազարում կանգնեին այդ օրը զբաղվածություն մուրային ցանկացած այցելուից։ Իսկ այսօր մարդիկ եկել դարրել են, չնայած ես դրանց պատգամավոր չեմ էլ համարում, նրանք մանդատակիր են։ Պատգամավոր են մարդնա, որ ժողովրդի խոսքը հասցնի իշխանությանը, իսկ սրանք մանդատակիր են, Նիկոլի խոսքը թարգմանում են ժողովրդի առաջ։ Այս է տարբերությունը։